Judging is a matter of Այսինքն դատելը կապված not է a matter of pointing հպարտության out sin. ոչ թե ուղղակի ինչ-որ ուրիշի մեղքը And տեսնել։ judging is never done with the Դատելը desire to help the other person, երբեք չի արվում ուրիշ մարդուն but to օգնելու shame the other person. ցանկությամբ, բայց այն արվում է որպեսզի մնացածին ամոթի մեջ մտցնեն։ Now, what do they have in common? Ինչ ունեն իրենք ընդհանուր։ A person can be judgmental Մարդը կարող է լինի դատող and in arrogance եւ իր հպարտությամբ point out a sin in another person's life, ուրիշի կյանքում ցույց տա մի մեղ, make themselves look good. որպեսզի And that ինքը person- լավ զգա եւ իր դիմացինը վատ։ Another person Ուրիշ մեկը can go to him in humility and love կարող է մոտենա իրեն And point սիրով out the same եւ sin. խոնարհությամբ եւ նույն He's not մեղքը judging. ցույց տա, ես չեմ դատում։ his motive is love, Իմ շարժարիթը his սերն desire է, is growth, իմ ցանկությունը աճն and է his attitude is humility. եւ իմ վերաբերմունքը So խոնարհությունն it's է։ a matter of Այսինքն սա arrogance is at the heart of judging, հպարտությունն է սրտում and the desire to hurt and shame rather եւ than desire to ցանկություն help. դիմացինին ավելի շատ վնասելու, քան թե օգուտ տալու։ Because of that, many modern Christians misuse the word judge. Սրա պատճառով շատ քրիստոնյաներ սխալ կերպով են օգտագործում դատել They բառը։ want to live the way they want to live. Իրենք ուզում են ապրեն ոնց որ ուզում են։ And anyone that tells them that they're not living the way they should is judging. Եվ եթե մեկը իրենց ասում է որ ճիշտ կերպով չեն ապրում, ուրեմն դատում են իրենց։ No. Ոչ։ Real Christians help each other to see Իրական their քրիստոնյաները faults. օգնում են մեկը մյուսին տեսնել Real իրենց Christians help each մեղքերը։ other to move forward. Եվ իրական քրիստոնյաները օգնում են իրար աճելու։ Paul writes to the church in Corinth, Պողոսը Կորինթոսի եկեղեցին գրում է. whatever you're doing when you call that, Ինչ որ the Lord's Supper, անում reach out այդ to it. ինչ անում եք, այդ որ That's wrong. անվանում եք հաղորդություն, այդ սխալ է ուղղակի։ And this guy that's living with his father's second wife, Եվ այս տղեն որ ապրում է իր Hort մոր հետ, Gentiles. այնց վատ մեղքա որ նույնիսկ հեթանոսները չեն And անում։ Paul will list sin lists. Don't do this, don't do this, don't do Եվ this. Պողոսը ասում մի արեք, չի ասում մի արեք SNN։ And Jesus Ու speaking to the Հիսուսը 7 churches, ես 7 եկեղեցիների he հետ points out խոսել their եմ։ sins, Ինքը խոսում է նրանց մեղքերի but not so մասին, they'll be destroyed. բայց ոչ թե որ իրենք կործանվեն, այլ որովհետև ուզում է որ փոխվեն։ Pointing out sin or saying that something's wrong is not judging. Ցույց տալ մեղքը կամ որ ինչ որ բան սխալ է, դատել չէ։ Unless you're doing it with arrogance. Քանի դեռ անում ես անբարտավանությամբ կամ որ քեզ լավ ցույց տաս։ That makes sense? Հասկանալի է։ I was thinking the same thing. So I got solidified in my thinking. Was that reason that Jesus told the Pharisees hypocrites? Yes. Because they were in the exact same sin, or they were sinning by omission, but then they were forcing others to Maybe do even the right worse. thing. He says you got a board sticking out of your eye. Ասում որ You're trying to get a little dust երան կա, out ոնց ուրիշի մի աշկի մեջ չոփը կամ փոշին ուզում They եք were անել։ arrogant. Իրենք անբարտավան էին։ You have an example of that Օրինակ ունենք սրա երբ in որ Jesus' parable of the 2 men who went to pray. այն երկու հոգին որ գնում են աղոթելու այդ առակը, Փարիսեցին մաքսավորը։ He stands over there and says, I'm so good, I'm so glad I'm not this Փարիսեցին լավն եմ, որ այսպես հեթանոսի նման բան։ Ինքը դա անելով այս մարդուն դատում էր, ինքը անբարտավան Another էր։ guy says, God, have mercy on me, I'm a sinner. Ես ասում եմ, «Տեր ողորմի ինձ, ես մեղավոր եմ»։ I would say Հիմնական խնդիրը այն է, ես կասեի, երկու բան իրականում, the motive, the attitude with which you վերաբերմունքը, share this որով որ կիսում ես սա, and the motivation for why you're sharing. եւ քո շարժարիթը, ինչի համար ես կիսում։ If your attitude is one of humility, you're Եթե not judging. խոնարհությամբ ես մոտենա, ապա դու And your չես դատում։ motivation is to help. Եվ you're եթե not judging. քո ցանկությունը, քո շարժարիթը And օգնելն that է, doesn't չես mean the other դատում։ person's going to want to hear it. Եվ դա դեռ չի նշանակում, որ մյուս մարդը պատրաստ է լսել։ Jesus told a lot of people things they didn't want to hear. Հիսուսը մարդկանց շատ բաներ ասաց, որ իրենք չէին ուզում լսել։ Modern culture is trying to tell Ներկայիս us մշակույթը փորձում է մեզ ասել, that yes, you have a private right դու ունես քո անձնական իրավունքը to say this is right and this is wrong, ասելու սա ճիշտ է եւ սա սխալ, but you have no right բայց դու չունես իրավունք
to tell me Ինձ that ասելու, what I'm doing in my life. որ այն ինչ ես անում եմ իմ կյանքում ճիշտ է կամ սխալ։ That's a strategy straight from Satan. Սա մարտավարություն է ուղիղ սատանայի։ If you don't see your sin, you can't grow. Եթե դու չես տեսնում քո you cannot You what, cannot grow. դու չես կարող աճել, եթե չես տեսնում քո մեղքը։ We have to help each other see where Մենք we're պետք at. է օգնենք տեսնել in իրար, թե spirit of որտեղ humility ենք, and move forward. խոնարհության հոգով եւ առաջ շարժվենք։ Church discipline would be a sin if Եկեղեցու pointing out sin in someone else's life. կարգապահությունը կլիներ մեղք, եթե ուրիշի կյանքում մեղք տեսնելը դա սխալ լիներ ինքն իրենով։ But the church not only is commanded to do Բայց, discipline sinning members, Եկեղեցուն ոչ միայն պատվիրված է կարգապահություն մտցնել մեղավորների have մեջ, been unwilling to hear. մեղավոր մարդկանց մեջ ովքեր որ չէին ուզում There's a հանդիմանություն whole լսել։ process outlined in Matthew's gospel. of Սա how to մի do that. գործընթաց կա Մատթեոսի ավետարանում, թե ինչպես պետք է արվի դա։ And so we don't do it to harm, we do it to help. Մենք չենք անում սա վնասելու համար, բայց անում ենք դա որպեսզի օգնենք եւ չենք It's անում always easy. ամբարտավանությամբ, այլ խոնարհությամբ։ Սա միշտ հեշտ չի, Myself, I want to help. որովհետեւ ես միգուցե ինձ եմ համոզվորես ուզում եմ օգնեմ, բայց ինձ դուր է գալիս հաճույք եմ ստանում իր կյանքում մեղք տեսնելուց։ Pointing out sin in the life of another person is Ուրիշի կյանքում մեղք ցույց տալը ավտոմատ կերպով չի նշանակում դատը։ that's a lie that many Let me- contemporary Christians have believed. Սուտ է, որ շատ ժամանակակից քրիստոնյաներ հավատում են։ They'll say there's absolute truth, Ասենք կա բացարձակ ճշմարտություն կամ որոշ բարոյական սկզբունքներ, but those apply to your personal life. բայց դրանք վերաբերում են քո անձնական And կյանքին։ you have no right to apply that same standard to me. Եվ դու չես կարող այդ նույն ստանդարտը կիրառես իմ համար։ Then it's not absolute truth. Ուրեմն դա բացարձակ It ճշմարտություն applies to չի։ me, Դա վերաբերում է ինձ, բայց չի it's վերաբերում not քեզ։ absolute truth. Դա բացարձակ ճշմարտություն չի, Applies to որովհետև everybody. at all բացարձակ times. ճշմարտությունը վերաբերում է բոլոր տեղերում բոլոր մարդկանց։ Let's talk about logic a little bit. Ահա։ Logic sounds like a big fancy word. Տրամաբանությունը ասես մեծ սիրուն բառ է հնչում։ Logic basically means the basic Տրամաբանությունը principles of նշանակում է sound thinking or reasoning, ճիշտ մտածելու հիմնական in which we look սկզբունքները, at certain facts ինչպես ենք and we come to certain որոշակի փաստերի եւ գալիս որոշակի properly եզրակացությունների։ analyzing facts Ճիշտ and կերպով coming to correct փաստերը and valid վերլուծելն է եւ That's all it's ճիշտ եզրակացությունների գալու դրա մասին it's է։ right thinking. Այդ ճիշտ մտածելակերպն է։ Now, when we start with that, Երբ մենք սկսում ենք սրանից, there are some fundamental կան axioms, some որոշ fundamental ֆունդամենտալ truths. աքսիոմներ կամ ճշմարտություններ, And if we don't apply these to our thinking, եւ եթե մենք չենք կիրառում սա մեր մտածելակերպի մեջ, rational thought is not possible. ռացիոնալ միտքը հնարավոր չի։ It's a truth that is the bedrock or the Սա foundation upon which everything ճշմարտությունը, is built. որ անկյունակարն է կամ հիմքն է եւ որ դրա ամեն ինչ Even կառուցվում։ secular philosophers will Նույնիսկ agree that there are three. աշխարհիկ փիլիսոփաները համաձայն են սրա հետ։ The first is the law of non-contradiction. Առաջինը անհակասելիության օրենքն է։ Something is either true or false. Մի բան կամ ճիշտ է կամ սխալ։ Something is either a pen or a paper. Մի բան կամ թուղթ է կամ It can't be գրիչ։ a pen paper. Չի կարող լինի It can't be թուղթ գրիչ։ Չի կարող լինի ճիշտ եւ սխալ միևնույն ժամանակ։ Այսինքն An idea գաղափար cannot be absolutely true and չի կարող absolutely լինել false. բացարձակ ճիշտ եւ բացարձակ սխալ միևնույն ժամանակ։ Now, in practice, Եվ can be a պրակտիկ mixture. առումով կարող է լինի սրա there can միքս։ be true elements Կարող and լինի false elements, ճիշտ էլեմենտներ եւ սխալ էլեմենտներ, but something that is a mixture Բայց between մի true and բան false որը որ խառնուրդ է ճիշտ եւ winds up being սխալի a false մեջ, statement. իրականում ի վերջո սխալ հայտարարություն է։ And that's Satan's tactic. Եվ սա սատանայի He adds a մարտավարությունն է։ little bit of truth Ինքը մի քիչ to a ճշմարտություն lot է of ավելացնում falsity շատ սխալների to մեջ deceive people. մարդկանց խաբելու But համար։ this one says either things are true or false. Այդ սա ասում է կամ մի բան ճիշտ է կամ բան սխալ։ 2 Corinthians, Նայենք երկրորդ Կորինթացիների and let's open to chapter 1. առաջի գլուխ 2 Corinthians chapter 1, երկրորդ verses 17 to Կորինթացիների 20. 1:17-ից 20։ Make off the constant of one. 7-ից
Եվ սա առաջարկեցի միթե հետևամտության անում կամ ինչ որ ծրագրում են միթե մարմնավոր է որ իմ կողմանից այո լինի ոչ ոչ բայց աստված հավատարիմ է որ ձեր ուղղած ներ խոսքը այո եւ ոչ չեղավ քանի որ Աստծո որդին Հիսուս Քրիստոսը որին ձեզ քարոզվեց իմ Սյուհանոսի եւ Տիմոթեոսի կողմից այո եւ ոչ չէ այլ այո է նրա մեջ 21 21. Yes. Որովհետև Աստծո բոլոր խոստումները այո են եւ ամեն նրանում Աստծո փառքի համար մեր միջոցով արդ նա ով մեր Տեր Քրիստոսի մեջ հաստատեց ու մեզ օծեց Աստված է He's basically saying they've accused him of Ասում է, որ իրեն մեղադրում էին, not being consistent. That he's telling Չլինելու you, yes, I'm կայուն, coming to see you, որ and then ասում no, he է, doesn't. գալիս եմ ձեզ տեսնեմ, եւ հետո չի gալիս ինձ Paul, տեսնելու։ you're not consistent. Ուզում եմ, Պողոս, դու քո ասածներին He's really համապատասխան trying to չես say, վարում։ like, no, when I said Because yes, I meant yes, Երբ որ ասի այո, նկատի ունեի այո, but it just turned out that I couldn't come to see բայց you. այնպես ասես որ չկարողացա կամ ձեզ And then he տեսնել։ goes back to talking about God Եվ հետո ասում and խոսում, the word about God, and he said, it's Yeah, not to yes awesome and no, us, it's either yes or no. այո, True or ոչ false. չի կամ ճիշտ կամ սխալ է։ And so this is what he's proclaiming. Եվ ահա թե ինչ ենք հռչակում այստեղ։ If you don't believe in the law of non-contradiction, Եթե դուք չեք հավատում անհակասելիության everything's օրենքին, just opinion. ամեն բան ուղղակի կարծիք է։ You can say Դու կարող ես ասել, this paper is white. այս թուղթը սպիտակ է։ You can say this paper is orange. Դու կարող ես ասել գազարագույն է։ You're both right. Դուք երկուստ եք No. միշտ եք, չէ՞։ It's either orange Կամ or գազարագույն է, or some կամ other color. սպիտակ, կամ ուրիշ գույն։ But it's either yes or no, it's Բայց true դա or կարող false, է it's right or wrong. այո է, սխալ կամ ճշմարիտ People կամ don't want that to be true. սուտ, եւ մարդիկ չեն ուզում որ դա Relativists լինի don't want ճիշտ։ that. Ռելատիվիստները դա Relativists չեն don't want to ցանկանում։ believe in this law. Իրենք չեն ուզում այս օրենքին But their հավատալ։ basic principle Բայց իրենց that there are հիմնական no սկզբունքը որ չկա ոչ մի բացարձակ բան, they use the law of non-contradiction to իրենք defend. օգտագործում են անհակասելիության Because օրենքը, they're saying որ this is a true statement. պաշտպանեն, որովհետև իրենք ասում են սա But all of the իր statements can either be true or false. ենթադրություն է, բայց մնացած բոլոր հայտարարությունները կարող են լինել That's absurd. եւ մեր արած հայտարարությունը միակն է, որը որ հաստատ ճիշտ է։ Եվ սա абսուրդ է։ The second one follows on the first one. Երկրորդ բանը հետևում է The առաջինից։ law of identity. Ինքնության օրենքը, True statements are true. ճիշտ հայտարարությունները ճիշտ են, False statements are false. սխալ So հայտարարությունները all սխալ են։ statements are either true or false. Այսպես որ բոլոր հայտարարությունները կամ ճիշտ են կամ A սխալ։ statement by nature is false. Եթե այս հայտարարությունը իր ինքնությամբ սխալ է, ուրեմն այն սխալ է, եթե այն ճիշտ է, ուրեմն այն ճիշտ է։ The third statement Եվ երրորդը is the law of the excluded middle. եւ սա այս մեջտեղի մասը ոնց որ հանվում է։ Հեսա կբացատրի We ինչ exclude մասն the է third խոսքը։ option. Երրորդ տարբերակը դուրս ենք հանում։ So things are either true or false, and true Think, things are true and false things are false. Կամ ճիշտ է կամ սխալ, ճիշտ բաները ճիշտ են, սխալ բաները սխալ։ And you can't say things are true false. Դու չես կարող ասել, որ իրենք ճիշտ ու They սխալ են fall- միևնույն all ժամանակ։ three of these say statements Հեսի either fall in the երեքն էլ category ասում of են, true, այսինքն category of false. հայտարարությունները կամ լինում են ճիշտ, կամ լինում են սխալ։ Now we move on. Երբ որ Go շարժվում ahead, ենք, please. Չի տարբերակը որ ասեց կանայր օրենք որ այս միջինացված the thing that moves the middle ground, the third one, I don't really get it. What's that one about? Some people want to say Որոշ մարդիկ ուզում են that ասել, there's not just two categories. որ չկա ուղղակի երկու կատեգորիա, ճիշտ կամ սխալ։ They want to say there's a Իրենք third. ուզում են ասել, որ կա երրորդ կատեգորիա։ That law says there's no third category. Այս օրենքը ասում է, որ չկա երրորդ Either your statement կատեգորիա։ is true or your statement is Կամ false. քո ասածը սխալ է, կամ ճիշտ։ Եվ դա ինչ է, այսինքն մենք ոնց պետք է How should we բարվենք treat those claims? Well, which one is true? So, Is it either black or is it white or there's gray? There's In terms of true and false, there's no gray. ճշտի ու սխալի առումով չկա այդ մոխրագույնը։ Either it's true
or it's false. Կամ ճիշտ է, կամ սխալ։ Okay. I didn't saw the headline logical axioms. Right. Okay. They're baseline logical axioms. Նրանք And we'll get to some more blurb հիմնական categories down the road. տրամաբանական աքսիոմներ են։ But if you throw out the idea that things are either true or false, Բայց այս գաղափարը դուրսս there's no sense Դուրս there's ես no անում։ sense to analyze arguments. չկա իմաստ վերլուծելու որոշակի փաստարկներ կամ ասացներ։ There's no basis for saying wrong, Կա right, or ոչ մի false. հիմք, որի վրա դու կարող ես ասել, սա ճիշտ է կամ սխալ։ Even when we get to morality, Նույնիսկ երբ խոսում ենք բարոյականության մասին, really from God's perspective, things are either right or wrong. Աստծո տեսանկյունից ինչ որ բան կամ ճիշտ է When we կամ talk սխալ։ about gray areas, Երբ մենք խոսում ենք that relates to սերի our understanding of the մասերի issue. մասին, դա մեր հարցի, մեր հասկացողությունից է բխում։ And our problem is we don't see it with the clarity that Խնդիրը God նրանում does. է կայանում, որ մենք չենք տեսնում այն հստակությամբ, ինչպես Աստված է But from տեսնում։ God's perspective, Սա Աստծո it's տեսանկյունից either right or wrong. կամ սխալ է կամ ճիշտ, It's either pleasing to Him or displeasing. կամ իրեն հաճեցնում է կամ ոչ։ It's gray because we don't understand all Եվ the details. մեր համար մոխրագույն է, որովհետև բոլոր դետալները մենք դեռ չենք հասկանում։ Բայց If I have water in here եթե ես այստեղ ջուր ունեմ, and I put antifreeze in the water, ես անտիֆրիզ եմ գցում դրա մեջ, is it still water? դեռ ջուր է, Stop being water. չէ, դադարում է ջուր լինելուց։ If I Եթե mix ես a lie in with truth, սուտը խառնում եմ ճշտի հետ, by essence, truth is no longer truth. իր էությամբ I have արդեն դա made that ճշմարտություն չէ։ statement a lie by adding Yes. false information. Հայտարարությունը դարձրեցի սուտ, ավելացնելով դրան So սխալ I have two տեղեկություն։ little categories. Այսինքն կան Right միած on. երկու իրական կատեգորիա՝ ճիշտ, սխալ, ճշմարտություն, սուտ։ Now we're going to talk about deductive logic. Հիմա դեդուկտիվ տրամաբանության մասին կխոսենք Formal մի քիչ, սա ավելի ֆորմալ գիտություն է։ It deals with the form of arguments. Սրա գործը ավելի շատ փաստարկների ձևի հետ է։ And arguments are made of statements Եվ փաստարկները declarations, հայտարարություններից կամ գաղափարներից են and բաղկացած a conclusion. եւ տանում են ինչ որ եզրակացության։ Very often it's made, these type of arguments are made up of two Շատ statements and a հաճախ conclusion. բաղկացած է երկու հայտարարությունից եւ հետո գալիս է They can have եզրակացության։ more than two statements. Կարող է լինի ավելի քան երկուսը նաեւ։ But the basic idea is that Բայց հիմնական գաղափարը այն է, որ all եթե these statements բոլոր փաստերը, փաստարկները ճիշտ են and եւ the way we arrive at the conclusion այն ճանապարհը, որով մենք գալիս ենք flows out of եզրակացությանը, those statements, բխում է այդ then the argument հայտարարություններից, is valid. ապա մեր փաստարկը վավեր է։ If the statements are false, Եթե մեր հայտարարությունները սխալ or են, if even one of those statements is կամ false, նույնիսկ դրանցից մեկը սխալ է, the conclusion can't be true. եզրակացությունը չի կարող ճիշտ լինել։ Տիպիկ առումով։ Although Որպես sometimes կանոն։ you can have, Չնայած երբեմն կարող է it's լինի, not a valid argument, սա վավերը փաստարկ but չի, you'll have a valid conclusion. բայց դու ունես շատ ճիշտ եզրակացություն, բայց շատ սխալ or փաստարկներ, totally argument statement, totally false statement. սխալ հայտարարություններ That person սկսում։ accidentally came to Այս the մարդը right conclusion, պատահականության but not սկզբունքով based upon those facts. հասավ ճիշտ եզրակացության, բայց So ոչ we're իր փաստերի evaluating, վրա։ we evaluate the Այսինքն մենք statements գնահատում ենք, գնահատական ենք տալիս and we հայտարարություններին evaluate the logical եւ մենք connection between the գնահատական ենք conclusion տալիս տրամաբանական կապը այդ փաստարկների եւ եզրակացության միջեւ։ Uh, all Armenians have dark hair. Բոլոր հայերը ունեն սև մազեր։ Hovnan is an Armenian, Հովնանը հայ է, so he has to have dark hair. այնպես որ ինքը պետք է որ սև մազեր ունենա։ Okay, you are an Armenian, right? Դու հայ ես, չէ՞։ Okay, second premise is right. Երկրորդը ճիշտ է։ The first one? Առաջինը No, there was a little girl at church. She's Armenian. She մի was հատ black. աղջիկ կար, ով հայեր եկեղեցում երեք օրինակ, բայց ինքը բլոնդ մազեր ունի։ Ինքը պարտադիր չի, որ իր մազերը լինեին սև։ False conclusion based upon false. Սխալ եզրակացություն, որը որ սխալ փաստից է գալիս, փաստարկից։ There used to be, I don't know if the apostolic churches Չի ever used դեմ this or not, առաքելական եկեղեցիները but սահմանում են, Orthodox բայց church used to say, ուղղափառ եկեղեցին ասում էր, all Baptists բոլոր բապտիստները sacrifice children. They զոհ kill են and մատուցում, sacrifice զոհ են children. մատուցում երեխաներին։ Dan is a Baptist Դենը բապտիստ է, and sacrifices children. Դենը զոհաբերում է երեխաների։
Baptists never sacrifice children, Բապտիստները երբեք երեխաներ I know չեն about զոհաբերում։ Ես but I բապտիստ don't եմ, sacrifice children. բայց ես չեմ զոհաբերում They have երեխաներ։ a response. Baptists Mm. always Նույնիսկ had, պատասխան ունեն դրան։ they always had more kids than the Բապտիստները typical family. ավելի շատ երեխաներ ունեն, քան տիպիկ So my ընտանիքները։ question was, if they Evin sacrifice children, harfane. why do they have so many kids? Եթե իրենք երեխաներին They զոհաբերում had են, an answer. ինչու են They այդքան don't երեխաներ sacrifice ունեն։ their own kids. Իրենք իրենց They երեխեքին sacrifice our kids. չեն զոհաբերում, մեր երեխեքին են զոհաբերում։ Oh, the thing that you're saying now, has this actually happened, or is it for an The example? sacrifice or the wording? Զոհաբերությունը թե մեղադրանք The communists started saying that in the Soviet կոմունիստները Union. սովետական միության ժամանակ էին ասում սա։ The Orthodox Church for years continued saying, Ուղղափառ եկեղեցին and I've even Correct. seen it printed on the wall, Ой, on շարունակում the էր outside դա։ wall of an Orthodox church in Belarus. Բելարուսում More նույնիսկ տեսել եմ, այս Baptists զգուշացումը։ to sacrifice your children. Մկրտականները ուզում են ձեր երեխեքին զոհ մատուցել։ It's the actual propaganda Միֆ isn't based in truth. Այսինքն Propaganda ռոպագանդան always is հիմնված based in չի lie. ճշմարտության վրա, հիմա The goal նված is to ստի make- վրա։ To make Baptists Դրա նպատակներ բապտիստներին It's հար մարդկանց խումբ անվանել somebody in the Communist հասարակության Party մեջ։ thought of this, Կոմունիստների Idea. մեջ ինչ-որ մեկը մոտ հղացել է այս and then գաղափարը after the communist power fell, եւ կոմունիստների the Orthodox լուզումից Church հետո առաքել այդ ուղափառ եկեղեցին վերցրել է եւ այդքան էլ But they չեն did- օգտագործում they did հիմա, use բայց օգտագործել են։ they would also say, Իրենք նաեւ ասում են, all Baptists բոլոր բապտիստները are Western spies. իրենք արևմուտքից եկած լրտեսներ են։ Why? Ինչու՞։ They would say, Because- Go ahead. Because the West was their enemy. And, And same kind of thing as in Arabic countries where somebody speaks about, even in Armenians, when somebody preaches from the Old Testament, or in general Christianity, but not Orthodox Christian in the Orthodox manner, they told that it's a Zionist. Right. It's a Zionist. And it was hate that they had hate for that. And then somebody, yeah, if this is in Syria, of course, they say, "Are you Jew? Are you Jewish?" In America, there's a America, new false idea. All Arabic Բոլոր people, արաբական ժողովուրդները լավն է։ Hamas is an Arabic Hamas-ը organization, արաբական կազմակերպությունը, so Hamas can't be a terrorist հետևաբար organization. Համասը չի կարող լինի terroristական կազմակերպություն։ Well, you can't say all Arab people are good or all Arab people are Դու bad. չես կարող ասել բոլոր արաբները լավն են կամ You վատն can't են։ even say all Muslims are good or all Muslims. Դրանից չես կարող ասել բոլոր մուսուլմաններն են լավը կամ վատը։ And so the fact it's a Muslim organization Այսինքն այն փաստը, որ դա մուսուլմանական կազմակերպությունը ինքն իրենով դա չի դարձնում if it's a terrorist սխալ organization or a non-terrorist. կամ ոչ սխալ, բայց իրենց գործողությունները ցույց տալիս terrorist լինելը կամ չլինելը։ It's Սա propaganda. սխալ տրամաբանություն է, propaganda է։ So it's a weird. Օրինակ Uh, երբ ամտածելու։ So that's pretty much how formal logic works. If your Եվ evidence այս կերպով է is true, ֆորմալ տրամաբանությունը that's in the աշխատում։ form of premise and Եթե statement. քո ապացույցը ճիշտ է, And your logic is solid, եւ քո տրամաբանությունը ամուր the է, way you make the conclusion based on that evidence, երևում է նրանից, թե ինչպես ես դու քո եզրակացությունը ստանում քո then the argument փաստարկներից։ is sound. Այդ դեպքում քո արգումենտները, քո փաստարկները And you should կլինեն accept. ճիշտ եւ մենք պետք է ընդունենք դա։ So you either have to show that Այսինքն դու կամ The պետք է evidence ցույց they're տաս, presenting որ is not ապացույցը, որ իրենք տալիս են ճիշտ չէ, or that the conclusion կամ այդ is not sound or եզրակացությունը valid. վավեր չէ։ To say that the argument
is not true. Is not valid. որ եթե ուզում ես ասես, որ իրենց փաստարկը սխալ է։ Most people don't think according to formal logic. Շատ մարդիկ չեն մտածում ըստ այս տրամաբանության։ They use it because they start with evidence, evidence, conclusion. Իրենք սկսում են ապացույց, եւ գնում են But they դրանից don't know, they don't եզրակացության։ realize what they're doing. Բայց իրենք չեն հասկանում, թե ինչ են անում։ Now, that idea of evidence and conclusion Այս գաղափարը ապացույցի եւ եզրակացության helps us to analyze our thinking օգնում է մեզ վերլուծել մեր մտքերը, and helps us մեր to dialogue with other մտածողությունը people. եւ զրուցել այլ մարդկանց հետ։ Typically, we start with a conclusion. Որպես կանոն մենք սկսում ենք մեր believe this. եզրակացությունից։ Ես հավատում եմ I այս think ինչ this. բանին։ Ես մտածում եմ սա։ And the question we have to ask ourselves, Եվ հարց, որ մենք պետք And we է have to տանք ask other մեզ people is եւ պետք է հարցնենք why? ուրիշներին, ինչու։ you're actually saying, show me your evidence. Դուք իրականում ասում And we're եք not going to ցույց use that տու wording. քո ապացույցները եւ մենք Sometimes չենք not. օգտագործելու We're այս saying, բառերը։ why do you believe that? Մենք ասում ենք ինչու ես հավատում And the other սրան։ question is, Եվ մյուս հարցը based on this, հիմնված այս how did you ապացույցի come to վրա this conclusion? ինչու ես դու եկել այս So we եզրակացության։ are asking about those two things. Այսինքն մենք այս Evidence երկու բաների and ենք conclusion. հասցնում։ Իրենց ապացույցը եւ իրենց եզրահանգումը։ Informal reasoning or informal Ոչ logic, ֆորմալ տրամաբանությունը, is not just based on their form, ոչ միայն իրենց but it's based on their ներողություն content. ձևի վրա է հիմնված, բայց նրանց բովանդակության It վրա։ concerns various methods of analyzing Այն and evaluating վերաբերում է arguments and it's used in everyday life. Արգումենտների տարբեր ձևերով ուրեմն վերլուծելու եւ այն օգտագործում է կյանքի Once ամեն again, ոլորտներում։ We're talking about Վերկին խոսքը գրում objective է analysis of evidence օբյեկտիվ վերլուծության մասին, ապացույցների and validity of the conclusions. եւ ուրեմն մեր եզրակացության վավեր լինելը But կամ we're doing it in a չլինելը։ more informal way. Բայց մենք սա անում ենք ավելի ոչ ֆորմալ ձևով։ Now, what is an argument? Ինչ է փաստարկը։ When you hear the word argument, what do you think Երբ about? փաստարկ բառն եք լսում, ինչ է ձեր մտքին գալիս։ Hear the word argument, what do you think of? Don't tell me you think about your wife. Չէ, գնաճդ մասին argument, let me just explain the joke. Oh, that's right. You probably Yeah, have two different arguments. words. Yeah, because there's Yeah. the argument բառը համ փաստարկ է նշանում, համ վիճաբանություն է նշանակում։ Սա է դա։ Երբ որ մեկ է թողնում, ասում եմ, որ Հիսուս Աստված I talk to somebody and I tell them that Jesus is God. Okay. Ողնը 3-4 At least I give 3 or 4 arguments to show them why I think this way. Okay. We're going to use the word argument in a Մենք little different փաստարկ form. բառը ավելի ուրիշ իմաստով ենք օգտագործելու։ When we're talking about Եվ arguments, մենք խոսում ենք փաստարկների մասին, what you called argument, ինչ որ դու ասացիր փաստարկ, we're going to call evidence. մենք fact. փաստ կասենք ավելի շուտ։ Okay. The argument is the logic is Փաստարկի the argument փաստարկի is the տրամաբանությունը evidence plus the փաստարկը conclusion. կազմված է փաստից եւ այն եզրակացությունից, որ գալիս է դրա Now, արդյունքում։ you kind of approach that, but we're saying, I believe this Amen. because. Եվ ասում ես ես հավատում եմ սրան, որովհետեւ։ Really what you're saying is, I came to this conclusion Դու ասում ես based ես on this. եկել եմ այս եզրակացության այս փաստերի հիման վրա, հասկանում So ես։ your arguments are those Այսինքն reasons քո արգումենտները, քո փաստարկները այդ պատճառներն են, որոնք դու that's տալիս this ես, conclusion you make. որոնք որ աջակցում են այն եզրակացությունը, It's որոնք որ evidence, եկել it's ես։ statements Ուրեմն that փաստեր են ինչ որ you have used to հայտարարություններ, come to a certain. որոնք դու օգտագործում ես գալու որոշակի եզրակացության։ Here Բան հայերի համար եմ ասում։ maybe I just want to understand Փաստարկ կատարակնում are the claims the arguments can we put the sign of equal այսինքն Just- Right. right now we're talking about the claims Ես ունեմ ինչ-որ Right, փաստարկ, because I have the argument because I have Let me such say this claims clear. I confused you. says բան արեցի այստեղ շփոթեցի Claims plus logic, claims plus conclusion equals argument. Պնդումներին երբ որ գումարում ենք դրամաբանություն հավասար է դառնում փաստարկին Now, you could add another one in there. կարող ես You could մի հատ say էլ ավելացնել կարող ես ասել Claims պնդում plus logic գումարած plus դրամաբանություն conclusion. գումարած եզրակացություն հավասար է
փաստարկ։ Okay, Yeah, it's good, all yes. four of those together. Can you say that again so that I write it It's down? claims Պնդում, plus logic գումարած դրամաբանություն, plus conclusion գումարած equals եզրակացություն, argument. հավասար է փաստարկ։ So based on these claims, this Այսինքն evidence, այս պնդումների հիման վրա the logic is how I interpret those claims. եւ դրամաբանությունը այն է թե ինչպես են դրանք I մեկնում։ came to this conclusion. Ես եկել եմ այսինչ եզրակացությունների, այս Isn't it? բոլորը իրար հետ փաստարկ է։ That makes sense? Հասկանա՞մ։ That's how we're going to use the word in this class. Logic is how I interpret the claims. Logic is that connection you make between the claims and the conclusion. Okay. It's like a bridge. Դրամաբանությունը ասես կամուրջի պես բան է։ Because you don't just say Որովհետև claim, ուղղակի չես conclusion. ասում պնդում եզրակացություն You're saying based on Yes, these claims, այս պնդումների հիման վրա in this way, այս I have կերպով come to this conclusion. ես եկել եմ հետևյալ եզրակացությունների։ So there is that Այսինքն element կա of հետևյալ էլեմենտը, how those թե ինչպես claims led me to this conclusion. այսինչ էլեմենտները ինձ ներկներեք, այսինչ պնդումները բերել են ինձ հետևյալ եզրակացություններ։ Conclusion, but between the claims and the conclusion is Այսինքն that bridge, how I came to this conclusion. այս based on this երկուսի մեջ պնդումների եւ եզրակացության կա տրամաբանություն այն թե ինչպես եմ ես եկել So four հետևյալ parts եզրակացության are 4 three մաս, parts, 3 claims, մաս, logic, պնդում, conclusion. But you տրամաբանություն, usually have more եզրակացություն, than one claim. բայց So, տիպիկ ունենք ավելի շատ քան միայն մեկ ուղղակի պնդում։ have I totally confused you? Դեռ խառնեցի ձեզ իրար։ Now we're using this, I think it that's the says way yes. we're using it in this class. Այս Okay. դասի ընթացքում ենք այս կերպով ենք You may hear օգտագործում։ others use the word argument differently. Միգուցե փաստարկ բառը լսեք, In որ this class, ուրիշները ուրիշ կերպով When we talk օգտագործեն, բայց about այս դասընթացի ընթացքում how valid an argument երբ is, how խոսում ենք sound an ինչքան argument is, վավեր we կամ ինչքան We're ճիշտ talking է, about that. առողջ է այս փաստարկը, սրա մասին է խոսքը գնալու։ Now, we have deductive arguments. Մենք ունենք դեդուկտիվ փաստարկներ։ Deductive arguments Դեդուկտիվ փաստարկները start from a general, սկսում են ընդհանուրից, ընդհանուր սկզբունքից կամ premise, general statement, ընդհանուր հաստատությունից, and we come to a specific conclusion. հայտարարությունից, ներողություն։ Իրենք սկսում են ընդհանուր հայտարարությունից եւ գալիս ենք մենք ավելի կոնկրետ եզրակացության։ They often are stated in all or some. Իրենք in all I They didn't can be get stated that. as, for instance, Նա օրինակ all dogs bark. բոլոր շները հաչում են։ This dog, this black animal is a dog. Այս սև կենթանին շուն է։ So this animal will Հետևաբար bark. այս կենթանին So we're կհաչա։ starting from a general principle, Այսինքն ընդհանուր սկզբունքից սկսում ենք։ a general statement. We're Ընդհանուր moving from the հայտարարություն, general to the specific. ընդհանուրից շարժվում ենք դեպի ավելի I'm հատուկ։ making a statement, a general statement, and I'm Ընդհանուր coming հայտարարություն to եմ a անում եւ specific գալիս եմ conclusion. ավելի հստակ, հատուկ Now եզրակացություն։ we'll see later that you can Հետո make մենք կտեսնենք, որ դուք կարող եք logical mistakes դրամաբանական սխալներ անել այս կերպով because մտածելիս։ what you assume about all Որովհետեւ ինչ որ դուք ենթադրում եք բոլորի may not մասին, apply to an individual in that միգուցե category. որոշակի անհատի չվերաբերի այդ կատեգորիայի մեջ։ But you're in general, just think right now, Բայց moving ընդհանուր from առմամբ general to մտածեք, specific. որ ընդհանուրից գալիս ենք ավելի կոնկրետության։ All scripture is God, Ամբողջ Աստծո խոսքը Աստծուց է շնչված։ okay? The book of 1 Corinthians is a part of Առաջի scripture. Կորինթացիները մեր կանոնի մասն է։ What can we conclude? Ինչ կարող ենք եզրակացնել դրանից։ That the book of Corinthians is God breathed։ Yep. We could add another piece of evidence. Կարող ենք եւս մեկ փաստ ավելացնել։ All scripture Ամբողջ խոսքը is God breathed, is inspired. Աստծուց է ներշնչված։ Only God breathed scriptures Միայն Աստված է were included ներշնչում, in the canon of the New Testament. միայն Աստծուց ներշնչված ուրեմն գրքերն են ներառվել նոր կտակարանում։ The book of 1 Corinthians is a canonical book. Առաջի Կորինթացիների գիրքը կանոնի մի մասն է։ Therefore,
Հետևաբար, So these are general, we're moving more specific, but general to specific. այսինքն ավելի ընդհանուրից դարս ենք ավելի կոնկրետի։ Inductive arguments move the opposite Ինդուկտիվ direction. արգումենտները հակառակ ուղղությամբ են շարժվում։ Inductive arguments move from the specific to the general. Ինդուկտիվները հատուկից ընդհանուրին են տանում։ Now, there is a difference between deductive logic and inductive logic. Տարբերություն կա ինդուկտիվ եւ դեդուկտիվ տրամաբանությունների միջև։ Deductive arguments are designed to Դեդուկտիվ say հաստարկները this նախագծված is են what is ցույց true. տալու, Okay. թե ահա թե ինչ է ճշմարիտ։ Inductive arguments Ինդուկտիվ արգումենտները are designed to say this նախատեսված is են what ասելու, is probably true. ահա թե ինչ հավանաբար ճիշտ է, Because որովհետև inductive arguments start ինդուկտիվ with all արգումենտները kinds of սկսում են details. տարբեր տեսակի դետալներից։ We're trying to Եվ understand մենք these փորձում ենք details, հասկանալ այս դետալները, and we have to come եւ մենք to պետք է see what do գանք all these have in տեսնելու թե common. ինչ ընդհանրություն սրանք ունեն։ Inductive reasoning Ինդուկտիվ տրամաբանությունը admits that ընդունում է, I որ think I understand this. ես մտածում եմ, որ ես հասկանում եմ սա, բայց ես կարող եմ սխալ լինել։ Deductive are basically assumes I Դեդուկտիվ know ընդհանուր these առմամբ truths. ասում է, որ ես this. գիտեմ, ես այս ճիշտ բաները ու ենթադրում եմ, որ սա ճշմարտություն է։ We often use deductive reasoning in օգտագործում problem ենք solving. Դեդուկտիվ մտածելակերպը խնդիրներ լուծելիս։ What do we know about this situation? Ինչ մենք gիտենք այս իրավիճակի մասին։ We know this, we Մենք know գիտենք this, սա, we know մենք this. գիտենք սա, մենք գիտենք սա։ And based upon that, we Եվ say սրա this is հիման վրա probably մենք the best ասում ենք, solution. որ սա հավանական է, որ լավագույն լուծումը կլինի։ But now we realize we may Բայց not մենք see all հասկանում the ենք, factors. որ միգուցե բոլոր ֆակտորները չենք տեսել այստեղ։ So there's գործոնները։ always an element of Այսինքն այստեղ not very միշտ big, but there is an element այս of մասնիկը uncertainty. կա, անհստակության մասնիկը կա այս տրամաբանության մեջ։ You know, if I know Եթե ես գիտեմ, all cheeses in Armenia have a lot of salt, բոլոր պանիրները Հայաստանում շատ աղուն են իրենց մեջ։ I don't like salt. Ես չեմ սիրում աղ։ I don't, so I don't like cheeses in Armenia. Հետևաբար ես չեմ սիրում հայկական պանիրները։ Now, if those premises are valid, my Եթե conclusion այս հաստարկները ճիշտ են, But if I ուրեմն say իմ եզրակացությունն էլ I ճիշտ է։ tried this cheese and this cheese and this cheese and this Ինչ cheese, եթե ասեմ ես and all փորձել of them SSS պանիրները եւ իրենք եղել են աղի։ so most of the cheeses, or many of the cheeses in Armenia are probably salty. Հիմնականում Հայաստանի պանիրները աղի են։ And since I don't like salt, Քանի որ ես չեմ սիրում աղ, I may not like any of the cheeses. ես դժվար թե հավանեմ I can't Հայաստանում say I don't like պանիրների any of them. մեծամասնություն, բայց չեմ կարող ասել, որ ոչ մեկը չեմ սիրի, որովհետև I've not taken չունեմ the cheeses. բոլոր պանիրները չեմ փորձել դեռ։ Social surveys Սոցիալական հետազոտությունները use inductive logic. օգտագործում են ինդուկտիվ տրամաբանություն։ If they want to know what are the trends in thinking, Երբ ուզում են մտածեն, որոնք են տրենդները մտածողության մեջ Երևանում։ they will not ask every person in Yerevan what they Իրենք think. Երևանում ամեն մարդու կներեք հարցնի, թե ինչ են մտածում։ They will have decided Իրենք արդեն որոշել են, if we ask եթե մենք հարցնենք enough people բավական մարդկանց from different areas տարբեր տարածքներից Երևանի, that have different ages, որոնք ունեն տարբեր տարիքային խմբեր, տարբեր մասնագիտություններ, then we will probably Ապա know մենք, what the general tendencies պետք in է որ Yerevan are. իմանանք, թե որն են ընդհանուր տենդենսները Երևանի And մեջ։ those kind of surveys, you typically survey Եվ at այս least տարում 1,000 people. գոնե 1000 մարդկանց հարցնում եք։ And there's a whole set of criteria by which they do Եվ this. տարբեր չափորոշիչներ կան, թե ինչպես And են then they come to անում։ a conclusion Եվ հետո գալիս են եզրակացության, about what the general tendencies among թե Armenians in որոնք Yerevan են երևանցիների հիմնական տենդենսները։ But they can never say that's the tendencies of all. Բայց իրենք երբեք չեն կարող ասել, որ սա բոլոր մարդկանց տենդենսն է Երևանում, որովհետև իրենք բոլորից հարցազրույց So չեն we վերցրել։ use inductive logic in life a Այսինքն lot. մենք օգտագործում ենք կյանքում ինդուկտիվ տրամաբանությունը շատ։ A problem with inductive logic is Խնդիրը ինդուկտիվ տրամաբանության հետ այն է, we're not always humble enough to say, մենք I think this is what I'm seeing, or I think this is what it's right. մենք բավական խոնարհ չենք, որ ասենք, ահա թե ինչ եմ ես տեսնում։ Now, when we're dealing with biblical principles, Երբ որ խոսքը գնում է աստվածաշնչյան we can use սկզբունքների deductive մասին, logic. մենք կարող ենք օգտագործել դեդուկտիվ տրամաբանություն։ Okay. Adultery is a sin. Շնությունը մեղք է։
This man committed adultery. Այս տղամարդը շնություն է արել։ This man sinned. Այս մարդը մեղք է գործել, Because it's obvious. որովհետև This is ակնհայտ է։ an obvious truth Սա in Scripture. ակնհայտ ճշմարտություն է Աստծո խոսքի մեջ։ All have sinned and fallen short of the glory of God. Բոլորը մեղանչել են եւ ընկել Աստծո փառքից։ All people everywhere. Բոլոր մարդիկ ամենուրեք։ Okay, our invisible David over here Անտեսանելի Դավիթը այստեղ is a նստած human being. մարդ է։ Մարդ արարած է։ Conclusion, he's a sinner. Եզրակացություն նա մեղավոր է, Because he's a sinner. all men have որովհետև sinned. քան All բոլոր men have մարդիկ sinned, he's մեղանչել են, perfect. նա մարդ է, հետևաբար նա մեղանչել է։ Now sometimes, Հիմա երբեմն now I'm sure in Armenia this never happened. գիտեմ, որ Հայաստանում սա երբեք տեղի չի But ունենում։ I've seen it in America, I've seen Բայց it in Ամերիկայում, Poland, Բելարուսում, Poland, I've seen it in Լեհաստանում, Ուկրաինայում տեսել եմ։ some men, Որոշ this way. մարդիկ մտածակես կերպով they will actually come to me with a question. իրենք գալիս են ու հարց են տալիս ինձ։ My wife loves to drive, Գինը սիրում է ավտոմոբիլ, She's a մեքենա good վարել, լավ վարորդ է։ except when there's snow. Then I drive. Շնայց երբ որ ձյուն է գալիս, Very often, այդքան էլ չէ, ես եմ I'm քշում եմ thinking ժամանակ։ about what I'm going to say at church or Oh. the next seminar. Քաշ ժամանակ մտածում եմ, And my եկեղեցին wife says, պետք է "I'll ասեմ։ drive." Ու կինս ասում է, ես կվարեմ։ The men see that she's driving. Եվ տղամարդիկ տեսնում են, որ ինքն է And վարում։ this is their logic. Ու սա իրենց տրամաբանությունը։ All women are terrible drivers. Բոլոր կանայք վատ վարորդներ են։ Lori is a woman. Լորին կին է, You shouldn't let her drive դու չպետք է թողես, որ նա մեքենա վարի, because she can't drive. որտեղ ինքը չի կարող լավ My վարի։ wife drives a lot better than I do. Իմ կինը շատ ավելի լավ է քշում, քան ես։ I had a young girl and her deductive logic was Եվ մի երիտասարդ աղջիկ կար իր դեդուկտիվ she was մտածելակերպը։ going to be a translator at this one conference. Ինքը կոնֆերանսում պիտի There were թարգմաներ, other Americans there. ուրիշ ամերիկացիներ She կային had այնտեղ։ translated them. Ինքը իրենց համար թարգմանեց, թարգմանել I է։ was going to preach next. Ես էի հաջորդը քարոզելու, And she asked, "Who's going to ու ինձ translate me?" հարցեց, ով է քեզ թարգմանելու։ I said, "Nobody. Ասեցի, ոչ մեկ, I'm going to speak Russian." ռուսերեն եմ խոսելու։ And she said, Ու "But you ասաց, can't." բայց That's her չես conclusion. կարա։ Դա էր իր եզրակաց։ Ասացի, No ինչու։ American can learn to speak Russian well enough to preach. Ոչ մի ամերիկացի չի կարող You're an American. բավականաչափ ռուսերեն իմանալ, որ քարոզի։ Not Դու be able to ամերիկայից, preach in Russian. հետևաբար դու չես կարող ռուսերենով She քարոզել։ never worked as a translator for me ever again. Ինքը երբեք իմ համար չաշխատեց That's որպես just- թարգմանիչ։ Դա ուղղակի անբարտավանություն է, ճշմարտություն չի։ But she assumed Բայց նա no ենթադրեց, American can ever learn որ Russian. ոչ մի ամերիկացի չի կարող սովորի Now, ռուսերեն։ I understand. Ես հասկանում եմ, The truth is, ճշմարտությունը այն է, most Americans who learn ամերիկացիների Russian after մեծամասնությունը, 25 years old ովքեր որոշ will սովորում են always speak with an accent. ռուսերեն 25 տարեկանից հետո միշտ խոսել են ակցենտով։ I didn't start speaking Russian until I was 38. Ես չէի սկսել ռուսերեն խոսել մինչև 38 տարեկան։ Այսինքն տրամաբանական է եզրակացնել, որ ես միշտ Russian with an accent. խոսել եմ ռուսերեն ակցենտով։ Another truth. Մեկ այլ Most ճշմարտություն։ Americans Ամերիկացիների who մեծամասնությունը, learn Russian after 25 ովքեր սովորում են ռուսերեն will 25-ից never հետո, be able to produce the soft sounds. երբեք չեն կարող այդ Russian. փափուկ ձայնավորները, Soft L, soft T's. փափուկ L, փափուկ T, I learned Russian. ես սովորել եմ after ռուսերեն 25. 25-ից հետո։ So I know, I'm Այնպես convinced, որ ես գիտեմ, ես I համոզված եմ։ can learn more words, Ես կարող եմ I can ավելի learn շատ grammar, բառեր սովորել, ավելի շատ but my soft քերականություն, sounds in Russian will never be as soft as they should be. բայց այդ փափուկ ձայնավորները այնքան փափուկ չեն, There is a ոնց որ logic պետք է լինեն։ Սրա մեջ տրամաբանություն But կա։ we'll get on one later, and the problem is when you're doing Խնդիրն անում է deductive կայանում, thinking, երբ որ դու դեդուկտիվ what մտածելակերպ many ես անում, people will take as a fact որը այն ինչ որ մարդիկ կվերցնեն is որպես really a փաստար, presupposition, իրականում կանխ ընդհանրություն է simply an opinion. կամ ուղղակի կարծիք։ I love when I ask you about Շատ դուրս եկավ, երբ որ քեզ one of the foods հարցրեցի, at lunch. բանը լանչի ժամանակ այդ ուտելիքներից մեկի Can't մասին remember which հարց։ food I Չեմ asked you հիշում ինչի մասն էր խոսքը։ And when we were talking about Yeah, that for one cost salad, make that it, spicy salad, Այդ կծու սալաթի մասին։ what was Hovnan's logic? Ո՞րն էր Հովնանի տրամաբանությունը։ Most Armenian foods are not, most Armenian salads are not spicy. Սալատների մեծամասնությունը Հայաստանում կծու չեն։ That salad was spicy. Այդ սալաթը կծու էր,
So that salad was probably Այսինքն not our. այդ սալատը շատ հավանական է հայկական չէ, տեսնում եք իր The տրամաբանություն։ general idea. Ընդհանուր most գաղափարից advanced not. շարժվում է, որ նրան մեծամասնությունը կծու չեն, And he concluded. եւ about a specific եզրակացրեց, որ եզրակացրեց ավելի կոնկրետ սալաթի մասին, այսինքն ընդհանուրից եկավ կոնկրետի, Inductive. ինդուկտիվ, Then I'm going to take you to a restaurant դեն քեզ ռեստորան եմ տանելու, that has 12 different kinds. որ ունի 12 տարբեր Armenian տեսակ salads. հայկական սալատ։ I want you to taste them all. Ուզում եմ բոլորը համտեսես։ And then I want you to tell me, Եվ հետո ուզում եմ ասես ինձ, what do you think? Are Armenian salads usually spicy? արդյոք հայկական աղցանները ընդհանուր առմամբ կծու են։ Taste all 12 of them. Ես բոլոր 12-ը And I say, կփոխեմ ու You were կասեմ, right, Hovnan. Դու None of ճիշտ ես, those Hovնան։ were spicy. այդ դրանցից ոչ մեկը կծու չէր։ Probably most Armenian salads are Այսինքն, not spicy. Հավանական է, որ Well, գրեթե especially բոլոր հայկական սալատները կծու չեն։ see these salads. Բայց երբ որ տեսնում եմ այդ սալատները, These are the most typical Armenian salads. դրանք բոլոր տիպիկ հայկական, ամենատիպիկ հայկական These are very աղբյուրներ են։ normal. They're very typical. Դրանք նորմալն են։ Oh, if they're the typical ones. Եթե they're ասենք super spicy. տիպիկ են եւ որոնցից Okay. դրանցից ոչ I'm մեկը moving from կծու all չի, salads that ես are այս general. բոլոր աղցաններից գալիս եմ ընդհանուր եզրակացության դրանց մասին։ Some Baptists. Որոշ reason in the following կրտականներ, ways. what was that? They reason in the following ways. Իրենք հետևյալ կերպով են տրամաբանում։ All Pentecostals and Բոլոր charismatics are very emotional. քրիստոնյաները They don't եւ like to- խարիզմատները շատ զգացական են եւ չեն սիրում մտածել։ Now, please don't be offended. Ա, That David Դավիթը is, you consider yourself Pentecostal or charismatic? ա, Or a little bit none of of them, but Okay. that they look for sake Okay, of we'll it just say- We'll charismatic. just say he's charismatic. Ես խարիզմատ եմ։ Oh, so David doesn't value thinking. Այսինքն Դավիթը չի գնահատում մտածելը, տրամաբանելը։ Մի րոպե։ What if David takes me and introduces me to 12 of his friends, Ինչ եթե Դավիթը They all իր go to ընկերներից 12-ի հետ ծանոթացնի, Pentecostal or որ charismatic, գնում են խարիզմատական կամ հիսունական եկեղեցի, and they all love to discuss theology? եւ իրենք սիրում են աստվածաբանություն քննել։ Oops. Maybe my premise Մի wasn't. գուցե իմ առաջի փաստը սխալ է։ Inductive and deductive can help. Այսինքն ինդուկտիվն ու դեդուկտիվը Inductive կարող է logic օգտակար լինի։ helps us Ինդուկտիվ տրամաբանությունը evaluate our մեզ օգնում է գնահատել մեր ընդհանուր հայտարարությունը։ major premise, Ընդհանուր and helps us to come to better deductive. եւ օգնում է մեզ գալ ավելի լավ դեդուկտիվ եզրակացության։ Has your brain fried yet? Ժարի տեղավ ուղեղդ։ No. Okay. Oh, okay, that's good. Okay. Շատ լավ է։ Basically, slide 38 38-րդ սլայդը is not there in English. անգլերենով But չկա, it basically says what we've already talked about. բայց ասում է ինչ որ բան, մի բան, որի իմաստն արդեն զրուցել ենք, այնպես որ բաց թողնենք 38-րդ սլայդը։ There, 39, 39-ը we've talked about inductive logic խոսեցինք ինդուկտիվ տրամաբանությունով, դեդուկտիվ or inductive arguments, deductive arguments. կամ դեդուկտիվ ինդուկտիվ փաստարկների մասին, But not everybody bases բայց ոչ բոլորը what they believe իրենց հավատքը հիմնում են and what they do on logic. իրենց տրամաբանության վրա։ They don't base it on thinking. Իրենք մտածողություն վրա They don't չեն have- հիմնում դա։ Reason, conclusion. Չեն ունենում փաստը մի րոպե։ Տրամաբանություն եւ դրանից են գալիս եզրակացություն։ They believe this based on something Իրենք else. հավատում են ինչ որ բան, ինչ որ ուրիշ պատճառով։ Not because they've thought this out, Ոչ թե որովհետեւ իրենք մտածել են սրա շուրջ, but based on Right. something else. ուրիշ բանի վրա հիմնված։ First one is just opinion. Առաջինը սա ուղղակի կարծիք է։ This is true Սա ճիշտ է, because I think it's true. որտեղ ես եմ մտածում, I որ think it's ճիշտ է։ true, so Ես մտածում եմ, որ ճիշտ է, ուրեմն պետք է ճիշտ լինի։ And what they're assuming is Եվ ինչ են մտածում, ինչ են I'm a ենթադրում։ normal Ես person, a normal, clear նորմալ thinking մարդ person. եմ, նորմալ հստակ մտածող I մարդ։ think this, Ես մտածում եմ սա, so all normal այսինքն բոլոր people should think this. նորմալ մարդիկ պետք է այսպես մտածեն։ I think that shashlik is very tasty, Ես մտածում եմ, խորովածը շատ համով է։ and so I Right. assume Եվ ես ենթադրում եմ, all of you որ ձեզնից բոլորդ will think it's tasty.
Մտածում եք, որ այն համով And է։ I've not thought out why you would think it's Ես tasty. չեմ մտածում, թե ինչու է դուք այդպես կարծում։ Ես եմ այդպես մտածում, Look այնց at որ դուք John պիտի այդպես chapter մտածեք։ 7. Հովհաննես 7 բացենք, We're going to look at verses 40 through 43. 40-ից 43 խոսքերն ենք նայելու։ John 7, 40 to 43. 40-ից 43։ 7-ից 40-ից 43 Այո, Արդյոք շատերը երբ այս խոսքերը լսեցին, ասում էին, ճշմարտապես սա է մարգարեն։ Ուրիշները ասում էին, սա Քրիստոսն է, բայց ոմանք ասում էին, միթե Քրիստոսը Գալիլեայից պիտի գա։ Գիտքը չի ասում, թե Քրիստոսը գալու է Դավթի սերնդից և Բեթլեհեմ գյուղաքաղաքից, որտեղ Դավթն է։ Իսկ ժողովրդի մեջ տարաձայնություն կար նրա պատճառով։ People can't agree. մարդիկ չեն կարող համաձայնվել։ Some say Jesus is Ոմանք Christ. ասում են Հիսուսն է Քրիստոսը, Some say it can't be because he's from ոմանք ասում Galilee. են չի կարող լինել, որովհետև նա Գալիլեայից է։ Now, they're jumping to a Yeah. conclusion. Ցածկում են դեպի եզրակացություն, We've seen what he's doing. տեսել He ենք must ինչ be the են Christ. անում, նա պետք է լինի Քրիստոսը։ The others are saying, Մյուսները now ասում են, they've worked out a little more logic. իրենք ավելի շատ տրամաբանություն են Christ can't be from օգտագործում։ Galilee. He's from Քրիստոսը Galilee. չի կարող լինել Գալիլեայից, նա Գալիլեայից է, նա չի կարող լինի But the Քրիստոս։ first ones Բայց այս who are actually առաջիններն, right about Jesus ովքեր ճիշտ էին ասում Քրիստոսի are մասին, basically reacting իրենք and արձագանքում forming են, an opinion as a reaction. Oh, he's doing all this. եւ He's սա Christ. կարծիք էր, այսինքն ինքը այս բոլոր բաներն է անում, նա պետք է լինի Քրիստոսը։ And sometimes not the person who is better at building arguments is right, Եվ երբեմն այն մարդը, ով ավելի լավ փաստարկներ ունի, ճիշտ չէ, because you can be really good at building arguments որովհետև կարող է շատ լավ փաստարկներ կառուցել, that contain a lot of false assumptions. որոնք իրենց մեջ ունեն շատ սխալ ենթադրություններ։ They assume Իրենք ենթադրում են, that when the scripture said որ երբ խոսքը he was ասում from է, Bethlehem, որ նա Բեթլեհեմից է, they assumed իրենք ենթադրում he են, grew up, he would grow up, he would be born and grow up and live in նա պետք Bethlehem. է ծնվեր եւ ապրեր ու մեծանար Բեթլեհեմում։ The Gospels say, Ավետարանն ասում է, ոչ, Luke says, Լուկասն ասում է, no, that was his birthplace. դա նրա ծննդավայրն է, Բեթլեհեմ։ That was a prophecy about where he would be born. Սա մարգարեությունն էր այն մասին, թե որտեղ ինքը պետք է ծնվի։ Even the scholars, Նույնիսկ when the wise men come, երբ այդ մոգերն են say, գալիս, oh, that talks, he is to be born in որ նա Bethlehem. պետք է ծնվի Բեթլեհեմում, But it didn't refer to where he would grow up. բայց Or դա where կապ he չուներ would նրա be հետ, from. թե որտեղից So there were կլինի կամ flaws and որտեղ կապրի, assumptions in their երբ որ նա lives. հասուն է արդեն։ But both groups Բայց were երկու of the խմբերն են, opinion, yes, he's a Christ, no, he's not the Christ. մեկը մտածում է, որ այո Քրիստոսն է, մյուսը ասում է ոչ We Քրիստոսը have a չէ։ saying in English. Այն անգլերեն մի ասացվածք ունենք։ Don't confuse me with evidence. I've already made my decision. Մի խառնի իմ միտքը քո փաստերով, ես արդեն իմ որոշումը կայացրել եմ։ I already decided. Ես արդեն Don't որոշել եմ։ confuse me with evidence. Մի խառնի ինձ քո It's also փաստերով։ like the story where the wife was talking to her husband. Մի պատմություն կա, He ինը could tell she was going համարքա to make a decision about something. Եվ ինքը գիտեր, որ մի որոշում է ինքը կայացնելու։ And he said, honey, when are you going to ask me Ասում my է, opinion? կյանքս Or my երբ advice?" ես ինձ խորհուրդ հարցնելու։ And she said, when I've already made my Ինքը decision. երբ որ արդեն որոշումս կայացրել եմ։ I don't want you to get in the way of me making my decision. Չեմ ուզում, որ ինձ խանգարես իմ որոշման մեջ, դենց որ Another way of coming to conclusions is just because of Yeah, convictions it's like- of passion. եզրակացությունների գալու տարբերակ է ուղղակի քո Ահա։ համոզմունքները կամ եռանդը։ Acts 26, Գործ 26 verses 9 through 11. 9-ից 11 Oh. Do I have book of Acts? Ես ինձ էլ պատկ էի համարում Հիսուս Նազովրեցու անվան դեմ շատ բաներ գործել, որ և կատարեցի Երուսաղեմում և գլխավոր քահանաներից հեղինակություն ստանալով շատ սրբերի բանտարկեցի, և երբ նրանք մահվան էին դատապարտում, ձայնս նրանց դեմ էի բարձրացնում, և բոլոր հավաքատայիներում շատ անգամներ նրանց պատժելով ստիպում էի, որ անարգեն, և նրանց դեմ սաստիկ կատարած մինչև օտար քաղաքներ էին հալածում նրանց։ Mhm. Did Paul have
passion? Պողոսը եռանդ ուներ, Did he passionately persecute the church? ինքը եռանդով հալածում էր եկեղեցին։ Yes. Այո։ Was he convinced that he should passionately persecute the church? Արդյոք ինքը համոզված էր, որ պիտի իր ամբողջ եռանդով հալածի եկեղեցուն։ Այո. But was he Բայց wrong? սխալ էր։ Այո. Այո։ He was wrong. He admits that in here He that it admits, was wrong. I was wrong. Խոստովանում է, որ ես սխալ եմ։ The word passion Եռանդ բառը in its use among young օգտագործում է Christians under 40. 40 տարեկանից ցածր քրիստոնյաներն If I had hair, it would make me want to grab my hair and do this. Եթե ես մազեր ունենայի, մազերս կվերցնեի, Passion makes everything right. եռանդը ամեն բան ճիշտ է դարձնում։ If I passionately believe this, Եթե ես եռանդուն կերպով հավատում Then I'm եմ սրան, ուրեմն ես ճիշտ եմ։ if I passionately want to do Եթե this, ամբողջ սրտով եռանդով ուզում եմ անել then սա, it's right. It's ուրեմն դա from God. ճիշտ է, դա Աստծուց է։ If I passionately don't want to do that, Եթե ես փափ It's not չեմ from God. ուզում եռան չունեմ, չեմ փափագում God, դառնել, that Աստծուց չի։ they even mess with the criteria for becoming a pastor. Իրենք նույնիսկ իրար են խառնում հովիվ դառնալու չափորոշիչները։ First Timothy it says, Առաջին Տիմոթեոսը if ասում է, a person desires եթե մարդը ցանկանում է a episcopal or pastor, եպիսկոպոս կամ հովիվ that's a good դառնա, desire. դա լավ ցանկություն է, But բայց that person needs to meet these criteria. այս մարդը պետք է բավարարի հետևյալ չափորոշիչներին։ Passion is not a criteria. Եռանդը չափորոշիչ Passion չէ, is passion. եռանդը, Character is character. բնավորությունը It's not բնավորություն։ one of the criteria. Դա այս չափորոշիչներից մեկը Another place. It եւս said, մեկ հատված։ not many of you, not many of you should desire to become teachers. Ձեզնից շատերը պետք չի որ լինեն Because as ուսուցիչներ։ teachers, we bear a Որովհետև greater որպես ուսուցիչներ responsibility. մենք ավելի մեծ պատասխանատվություն ենք կրում մեր ասածների համար։ Not everybody who wants to do Ոչ something in բոլորը church ովքեր ուզում են will անել do ինչ-որ that բան ministry in եկեղեցուն, church. պետք է անեն այդ ծառայություն եկեղեցուն։ that were passionate about Ես preaching. տեսա որ մարդիկ էսպես եռանդ And ունեն they were քարոզել horrible հուրմա preachers եւ շատ վատ քարոզիչներ են, because they didn't have the gift. որովհետեւ չունեն այդ They didn't բանը։ have the experience. Իրենք չունեն They didn't have փորձառություն, the work ethic. They weren't չունեն willing to այն work. աշխատասիրությունը, չեն աշխատում։ There are people I've seen who wanted to Մարդիկ do եմ youth տեսել, ministry. ովքեր որ ուզում են երիտասարդական They were ծառայություն անել։ terrible with young Եվ people. ահավոր էին անում դա։ Passion doesn't replace Եռանդը competence. կոմպետենտությանը չի փոխարինում։ And passion doesn't Եվ replace եռանդը gifting. չի կարող փոխել, չի կարող And վերցնել passion isn't the same as calling. Can you just wait a second for me here? Եվ ինքը չի կարող վերցնել ոչ քո պարգևի տեղը, ոչ էլ քո կանչի տեղը։ And passion doesn't make what I believe right. Եվ ինչ որ հավատում եմ, իմ եռանդը դա չի դարձնում And ճիշտ։ passion doesn't make what I want to do right. Եվ այն ինչ որ ես ուզում եմ անեմ ճիշտ։ Passion is just passion. Եռանդն ուղղակի եռանդ է։ And passion can either be Եվ եռանդը կարող է լինել կամ from me, from God, or from Satan, ինձնից, or from my Աստծուց evil կամ desires. սատանայից կամ ինձ վատ It can be from God. ցանկություններից։ Դա կարող է լինել Աստծուց։ You know, Jesus had zeal. He had, Հիսուսը ավյուն ուներ, the ինքը right word, it would be like revenge in Russian. Zeal. ուներ It's ցանկություն deeper than ուներ։ passion. And so he cleansed the temple. Այնպես որ ինքը մաքրեց տաճարը։ But when Paul talks about our life before Christ, Բայց Պողոսը խոսում է մեր he կյանքի says մասին that we were Քրիստոսից driven առաջ։ by our sinful Ինքը desires. խոսում է, որ մենք շարժվում ենք մեր մեղավոր ցանկություններով եւ մեր կրքերով։ It can be just my desire. Դա կարող է լինել ուղղակի իմ It ցանկությունը, can be from God. սա կարող է լինել Or it Աստծուց, can even be because of Satan or my own sinful. կարող է լինել սատանայից կամ իմ մեղավոր բնույթից։ So just because someone, Եվ there are probably terrorists in this world. There are terrorists, terrorist, yeah, այստեղ terroristներ կան, that are killing ովքեր որ սպանում են քրիստոնյաներին, because they passionately believe that որովհետև they are իրենք to kill all non-Muslims or all people who won't become կրքով Muslims. հավատում են բոլորին, And they believe that. որ պիտի սպանեն բոլորին, ովքեր չեն դառնա մուսուլման։ In the Middle Ages, Միջնադարերում Christians from Europe եվրոպական քրիստոնյաները passionately believed եռանդով they were հավատում են, called to go to Jerusalem իրենք կաշված են գնալ and kill Երուսաղեմ Muslims. եւ սպանել մուսուլմանների։ Conviction and passion do not guarantee Վստահությունը եւ եռանդը չի երաշխավորում ճշմարտություն կամ
բարոյականություն։ Because I believe it, it doesn't make it right. Քանի որ ես հավատում եմ դրան, դա դեռ չի դարձնում դա Even if I ճշմարիտ։ passionately and Նույնիսկ եթե deeply ես believe it, եռանդով եւ it doesn't make it խորությամբ եմ right. հավատում True. դրան, դեռ դա ճիշտ չէ։ Sometimes it's just assumptions. Երբեմն սրանք ուղղակի ենթադրություններ են։ Assumptions are those things that we believe, Ենթադրությունները այն բաներն են, որոնց մենք but we don't հավատում know ենք, why we believe. բայց մենք չգիտենք թե ինչու ենք հավատում դրանց։ We just think it's true. Մենք ուղղակի մտածում ենք, որ դա Everybody ճիշտ է։ knows it's true. Ու բոլորը գիտեն, որ դա ճիշտ է։ In the Middle Ages, Միջնադարերում everybody knew բոլորը գիտեին, that the sun rotated around the earth. որ արևը պտտում էր And all երկրի the շուրջը, planets rotated around it. եւ բոլոր մոլորակներն են And that the պտտվում earth երկրի is- շուրջը, եւ որ երկիրը Everybody հարթ knew է։ that. Բոլորը գիտեին դա։ And even people that said Նույնիսկ no, մարդիկ, ովքեր որ ասում the էին earth ոչ, rotates around the sun, երկիրն է պտտվում արեգակի շուրջը, were labeled as heretics by the Catholic Church. հերձվածողներ էին կոչվում կաթոլիկ եկեղեցու կողմից։ And they were persecuted, those who Իրենք first said, հալածում էին առանց world is մարդկանց, ովքեր որ ասում էին "Oh, գլոբուսը մեր երկիրը, why? Because Ինչու՞։ everybody assumed որովհետև something բոլորը ենթադրում են different. տարբեր Nobody had բան։ argued this out or reasoned it out. Ոչ ոք չէր տրամաբանել սրա շուրջ, ուղղակի այսպես էին մտածում։ Let's look in Matthew 22, Մատթեոս 22-ը բացենք, 22, looking at verses 23 through 23-ից 28 խոսքերը։ This is the passage about Moses and the resurrection. Սա Մովսեսի եւ Հարության մասին այդ հատվածն է։ Նույն օրը նրա մոտ եկան սադուկեցիները, որոնք ասում էին, թե հարություն չկա։ Եվ հարցրին նրան, ասելով, վարդապետ Մովսեսն ասաց, եթե մի մարդ առանց զավակի մեռնի, թող նրա եղբայրն ամուսնան նրա կնոջը եւ իր եղբորը սնունդ տա։ Ան մեզ մոտ կային 7 եղբայրներ։ Եվ առաջինը ին արավ ու մեռավ, բայց քանի որ զավակ չունեին, կնոջը թողեց իր եղբորը։ Եվ այդպես երկրորդը, երրորդը մինչև 4-րդը։ Եվ նա ինքն էլ մեռավ։ Հիմա հարության ժամանակ այն 7-ից որ ինը պիտի լինի նա, քանի որ բոլորն էլ նրան որպես կին ունեցան։ Okay? And in verse 23, it tells you what their assumption was. 23 համարում իրենք ասում են, թե որն էր իրենց ենթադրությունը։ What was their assumption? Որն էր իրենց ենթադրությունը։ There is no There's resurrection։ no resurrection. So then they reasoned Այսինքն հետո իրենք Based on that տրամաբանեցին ըստ այդ ենթադրությունից ելնելով։ Now, in the book of, they only believed in the first 5 books of the Old Իրենք միայն Testament. հավատում են 5 տակարանի առաջին 5 գրքերին, There's no verse չկա ոչ մի խոսք in the first 5 books of Moses առաջին 5 that գրքերում says there Մովսեսի, is no resurrection. որտեղ որ գրված է չկա հարություն մեռելներից։ But based on their overall Բայց teaching, ըստ իրենց ընդհանուր they just ուսուցման, assumed there's no իրենք resurrection. ուղղակի ենթադրում են, որ չկա And they հարություն։ passionately believed there's no Եվ իրենք եռանդուն կերպով հավատում են, որ But they չկա։ probably could not have told you Բայց why իրենք do you չեն not կարող believe ձեզ ասել, it? թե ինչու իրենք չեն հավատում Just հարություն։ believe it. Ուղղակի հավատում են The դրան։ Bible is full of errors. Աստվածաշունչը լիքն է Not սխալներով։ originality, typically. What It's was not, it's not a conclusion people have come to. Սա եզրակացություն չի, որին մարդիկ եկել են։ They're just assuming it. Իրենք ուղղակի ենթադրում են դա։ Give me one of your famous Armenian authors, Մի հայտնի հայ գրողի անուն ասեք։ preferably a guy. Տղամարդ լինի ավելի լավ է։ Ավետիք Իսահակյան։ He was a terrible writer. Շատ վատ գրող էր։ You should never read him. Երբեք He should not be պետք է respected կարդաս։ as a writer at all. Հանրապես չպետք է հարգված How լինի you որպես can գրող։ even say he's a good writer. Չգիտեմ ոնց կարաք ասեք, որ ինքը լավ գրող է նույնիսկ։ What's your question to me? Ո՞րն է ձեր։ Why are you saying that? Uh-huh. And have you ever read anything? Yeah, that's what he's saying. No, Չէ, but I just know բայց ես գիտեմ։ he's a bad writer. Ինքը վատ գրող է։ He's an Armenian, Where so from? he's a bad writer. Հայեր, ուրեմն պետք է որ վատ գրող լինի։ I'm just assuming Armenians can't write. Yes, They can't- ենթադրում եմ հայերը կարան լավ մսագործ մսի հետ կապված լավ բան, բայց հայերը չեն կարող գրեն։ Now, I know you invented the sandal. Գիտեմ որ այդ սանդալը չստիկը դուք եք հայտնաբերել։ Look at your alphabet. Ձեր այբուբենին նայեք։ You took spaghetti and put That's that on the wall. Սպագեցին You know, պատի վրա եք խփել ու կտրտել եք տարեր եք սա։ That alphabet. Ոնց կարող է ինչ որ մեկը տենց այբներում նորմալ բան գրի։ Those are all Այս assumptions. բոլորը ենթադրություններ են։ Now, Հիմա several years ago, մի քանի տարի առաջ some people, որոշ մարդիկ, probably even in Armenia,
Երևի Հայաստանում I է, know in Ukraine and Belarus գիտեմ, որ Ուկրաինում, Բելարուսում հաստատ, that Իրենք Americans ենթադրում էին, were normally, որ ամերիկացիները, if they were American Christians, եթե ամերիկացի that they քրիստոնյաներ were են, spiritual, իրենք that հոգևոր they են were smart. եւ իրենք խելացի են։ Not all Americans are spiritual and not all of them are Ոչ smart. բոլոր ամերիկացիներն են հոգևոր եւ ոչ բոլորն են Then they met some իմաստուն։ Americans, Եվ իրենք հանդիպեցին որոշ and ամերիկացիների։ some people about the year 2000, Հո 2000 թվականի մոտ especially non-Christians, հիմնականում ոչ began to քրիստոնյաներ assume Americans are bad people. ամերիկացիները բաց մարդիկ են։ Մի վստահեք նրանց։ And so to this day, you have Այսինքն some մինչև people, այսօր they find out I'm American, մարդիկ որ գիտեն ես ամերիկացի եմ, they're ready to give me a chance. իրենք պատրաստ են Yes, շանս տալ, ասում լավ նորմալ տղա ես, որովհետև ամերիկացի ես։ And some people assume, Որոշ մարդիկ էլ Dan's ենթադրում են rich. Դենը American. հարուստ է, որովհետև ամերիկացի է։ In all the American films, Բոլոր ամերիկական կինոներում all Americans live in these castles. բոլորը տղյակների մեջ են ապրում։ I wish I could show you a picture of the house I grew up in. Ուզում եմ հույս ունեմ շատ կուզեի ցույց տամ այն տունը, You would որտեղ think it մեծացա։ belongs more in Armenia. Ավելի շուտ կմտածեք, որ հայկական տուն է, քան That ամերիկական։ house was built 150 years before I was born. Իմ ծնվելուց 150 տարի առաջ էր այդ տունը կառուցվել։ It's a wooden house Փայտից տուն է, that was 150 years old. որը when I was- 150 տարեկան էր, երբ որ ես էի ծնվել։ It was built in phases or in pieces. Ահա, տարբեր փուլերով էր կառուցվել։ It didn't have a foundation. Չուներ հիմք, It was just sitting on rocks. ուղղակի բանի վրա էր, քարերի վրա էր։ And in the winter, if you sat at the edge of the walls in our kitchen, Եվ եթե մեր այդ կուխնիային պատերի մոտ էր նստում ձմեռը, օրինակ, սա է մեր խոհանոցը, you would be freezing. դու կսառեիր, There was no foundation. որտեղ չկար The հիմք։ wind blew up through the Sinkhն floor Հատակից գալիս էր այդ and was blowing on սառնությունը։ you where you're sitting. Եվ որտեղ որ նստած էր քո վրա էր։ Our only heat Մեր հիմնակ was the stove that worked on wood. հիմնական տաքացնելու ձևը այդ բանն էր, փետի փեչն էր, And until I was about 11, եւ մինչեւ 11 տարեկանը there was no fan, no ventilator. չկար ոչ մի So վենտիլյատոր։ you had to stand like this, really Այսինքն close, տես պետք է շատ մոտիկ կանգնեիր, to be warm. որ If տաքանայ։ he's the stove and I'm sitting here, you're already. Եթե դու փեչն ես ու ես տեղ եմ նստած, ես արդեն մրսում եմ։ Until I was 6 years old, Մինչև 6 տարեկանը our toilet was outside. դուրսն էր մեր We զուգարանը had no water in our house. եւ չունեինք մեր տանը ջուր։ Now, does that sound like what you see in American films? Ահա, արդյոք դա է ինչ որ տեսնում եք ամերիկական կինոներում։ I'm not complaining. Եվ չեմ բողոքում։ I'm just showing that if you Yes, assume sweet some Dan dollars grew would up have in a taken wealthy room, eh? family in a beautiful brick Դեն house, սիրուն այդպեսի տանն եմ you would be մեծացել, completely wrong. շատ կսխալվեք։ Growing up, I knew more about cows than I did Մեծանա about cities. ես գիտեի ավելի շատ կովերի մասին, քան քաղաքների And if I մասին։ had to this day, I could milk a cow. Եվ եթե հիմա էլ պետք լինի, կարամ կով By the կտամ։ way, do you know cows in Armenia? The ones you milk? Կովերին, գիտեք Հայաստանում կթում եք։ Which side do you walk up to a cow in Armenia to milk her? Հայաստանը որ կողմից Left ես side, կովին right side. մոտենա, You're looking ձախ at her կողմից թե աջ face. կողմից, from right side։ Uh-huh. I have no idea why, Չգիտեմ ինչի։ but every Right. cow in America is a pravsha. Բոլոր կովերը Right-sided Ամերիկայում cow. բան են, Every cow that you աչլիկ know է, in Ukraine is a right-sided cow. իսկ եւ Ուկրաինայում են։ I Բոլորը think- աչլիկ են։ It's because most people in the Մտածում world are եմ right-handed. մարդիկ բոլոր մարդիկ աչլիկ են։ But if you go to the Համարյա։ left side of a cow in Այս America, եթե she Ամերիկայում will kick you. ձախ կողմից ես մոտեն կողմին, Preferably քեզ in the head of քացով կտա։ If you go to the right side, Եթե աջ կողմից you մոտեն, touch her hip, իր put կողքին her ես head ապրում, backwards, you sit down. ոտը you milk her կդնի, cow. նստում ես ու կթում ես քո Now, կողքին։ don't ask me to milk a goat. I've never done that. Այծի չեմ կթել այծի, չասեք So if we go to the այծ village, կթեմ։ don't tell them I can milk a goat. Վզար եթե գնանք այդ գյուղ չասես որ կարամ այծ կթեմ, չեմ երբեք չեմ անում։ When we moved to Belarus, Երբ որ Բելարուս գնացինք, people were amazed մարդիկ զարմացած էին, that I knew how to plant potatoes, որ ես գիտեի ոնց տնկեմ that I knew կարտոշկա, how to milk cows, գիտեմ թե ոնց կթել կովերին, and that my wife knew how to cook.
Եվ ինձ գիտեր թե ոնց ճաշ սարքել։ They assumed Իրենք ենթադրում all էին Americans lived in cities. բոլոր ամերիկացիները քաղաքներում Americans ապրում, eat բոլոր 3 times a day in ամերիկացիները restaurants. ռեստորան են ուտում, ռեստորանում հաց ուտում օրի 3 անգամ, ամերիկացի կանայք չեն կարողանում հաց And սարքել։ all American men did not know Եվ what in the ամերիկացի world to do with տղամարդիկ it. չգիտեն թե իրենց ձեռքերը ոնց օգտագործեն։ Those are invalid assumptions. Սրանք անվավեր ենթադրություններ են։ I'll confess. I hope that you know. Մենք կխոստովանեմ ձեր առաջ։ Forgive me, okay? In advance. Կներեք ինձ նախորդ ասում։ The first time Առաջին I heard անգամ Armenian, you I heard heard the sound of your language. երբ հայերենը լսեցի, You have to realize I only heard European language պետք է հասկանալ, միայն լսել եմ եվրոպական լեզուն, and, Eastern European languages like Russian. ռուսերենի նման, sense I've never heard a language from your part of the world. Այս մասից ոչ մի լեզու չեմ լսել այս աշխարհին։ The Awesome. only non-European language I'd ever heard. Միայն ոչ եվրոպական լեզուն որ լսել եմ, արաբերենն է։ So in my mind, you know what Այսինքն իմ my մտքում, association was? գիտեք թե որն եմ I hear ասոցիացիա։ Armenian Ես լսում եմ and I հայերեն, go, oh, that sounds like Arabic. արաբերենի նման է։ Now to your ears, it probably sounds nothing like Arabic. Ու ձեր ականջներում ընդհանրապես արաբերենի նման չի։ But I didn't, in our brains, we have these, I Բայց call մեր it ուղղակի folders. մենք ունենք այս պապկեքը։ And it's the categories we think about. Ու այս են կատեգորիաներն է, որոնցով մենք I մտածում didn't ենք։ have, Ես չունեի այդ for Armenian. պապկան հայերենի համար։ now when I hear Armenian, Հիմա I երբ որ that's լսում եմ Armenian. հայերեն, ասում եմ հայ I hear հայերեն է։ Arabic, I go, that's Arabic. Արաբերեն I hear լսում Farsi, եմ, I'm արաբերեն like, ֆարսի եմ speaking լսում, ասում եմ Now- իրանց լեզուն է, պարսիկների լեզուն։ couldn't tell you what Turkish or Azerbaijani sounds like. Եվ թուրքերեն ադրբեջանը չգիտեմ թե I ինչ, haven't heard them, չեմ լսել բավականաչափ։ and I don't have a folder for that. Ու չունեմ պապկա դրա My համար։ assumptions are those folders. Իմ ենթադրությունը այդ պապկեքն է։ And we receive information and we Yeah. automatically Երբ record it. մենք ինֆորմացիա ենք ստանում, մենք դասավորում ենք այն կատեգորիաներով, որոնք մենք ունենք։ And you have a folder and a Եվ category մենք that's ունենք called կատեգորիա, որը որ ասում է ընդմիջում։ not break dancing, but break. Ոչ թե break dance, բայց So let's ընդմիջում։ try to make this one 10 Okay. German minutes. okay? 10 գերմանական րոպե Yeah. ասնենք, ոչ թե 10 հայկական րոպե։ We will quit by 6:30, so. 6:30